Իսկ այսօր այս կորոնավիրուս վիրուսի ուրեմն հագնացող թվերի դիմաց մենք տեսնում ենք ժողովրդի մեր ժողովրդի ամենավատ հատկանիշներից մեկի փնտիության արտահայտությունը։ Մեր ժողովրդը փնտի է։ Եվ պետք է այս ժողովրդին հասկանա, որպեսզի կարողանաս նրա հետ վարվել համավարակի պարագայում, ինչպես պետք է ղեկավարել, ինչպես պետք է կառավարել նրան։ Սա շատ-շատ կարևոր է։ Տեսեք, ես քիչ հետո խմբագրական եմ գրելու, դեռ չեմ գրել, բայց փակ նախ չեմ խոսում, հազար անգամ խոսվել է բոլոր ամբիոններով, թե ինչպես համավարակի սկսնական շրջանում ինչ թեթևամնություն, թեթև սոլիկություն հանդես բերվեց, հետո խստացում գնաց, հետո նորից բացված վիճակ ունեցանք, հետո նորից խստացում, հետո նորից այդ խստացումների մեծ մասը նախ էֆեկտիվ չէր։ Ճիշտ է, հիմնարկները փակվեցին, կրթական օջախները փակվեցին եւ այն եւ այլն, բայց ով փակեց օրինակի համար կամ ազդեց այն մարդկանց հարյուրներով, հազարավոր մարդկանց վրա, որ ամեն օր սովորություն ունեն իրենց կյանքի մի որոշ ժամանակ մեծահասակ մարդիկ, թոշակարուներ, ծերունիներ, որոնք նստում են բիսետկայում և նարդի են գցում կամ կարտեն խաղում։ 10 հոգի նստած իրար բերամբերանի խոսում են, գիտեք, ահա Հայաստանը, կամ ով զբաղվեց այն մարդկանցով, ովքեր նույնիսկ ամենա խիստ փակվածության շրջանում իրենց տներում բլոթ էին տակացնում ընկերներով, հարևաններով, բարեկամներով, կողքի վերևի շենքի ուրեմն մարդկանցով, ես բլոթը դեռ ամենա բանն է, ավելի էսպես մի դասագարկ էլ ընդեղ փոքեր էր աշխատեցնում։ Ուրեմն, էլ չեմ խոսում այն մասին, որ մենք չենք աշխատել այդ ուղղությամբ, ասենք քելեխները, քելեխներից ազատվել, վերջապես այս ժողովուրդը պետք է այդ բանը հասկանա, պետք է սովորեսը, պետք է ասել, որ դա ոչ մի վատ բան չկա, կամ ամոթ չի, կամ քո համար արժանապատվության խնդիր չկա, կամ հերու տնից տեղից ուրեմն հանգուցյալի հիշատակը այսպես չեն հարգում, քելեխի սեղանի շուրջ կող կողքի նստած եւ այլն, այս ամբողջը նույնը նաեւ վերաբերում է, գիտեք, այն մյուս թաղման անհարարողություններին, բաներին եւ այլն, եւ անհամաչափ եւ ոչ to the point, ոչ ուղղակի թիրախով զբաղվելու մի ամբողջ բան տեսակ մենք դեռ շարունակվում է։ Համաճարը, կարծեմ, ձեր հայելի ակումբ հայելու առաջով եմ ասել, որ մենք շատ այս հարցերում ոչ միայն փնտիություն ենք ցույց տալիս, այլ նաև, ինչպես ասացի, ցուցադրականություն կա, փնտի եք մեր ժողովուրդը, փնտի իսկապես, անհոգ է, անհոգ է, և ոչ ոք չի զբաղվել նրան վերադաստիարակելով։ Գնացեք որևէ շինարարական մեծ շենքեր են կառուցում, չէ՞, շինարարական բան, այնտեղ ոչ մեկի գլխին են դեղին կամ նարնջագույն կամ գազարագույն կասկետները, սաղավարտները չեք տեսնի, դրանք կտեսնեք միայն այն ժամանակ, երբ որ հերոստատեսությունն է մտնում կամ ինչ-որ մեկ, հասկանալի է, այսինքն բանվորը, աշխատողը եւ նրա գործադուն, դրանք կարևորություն չեն տալիս, կարևոր չի այդ բանվորի համար, ոչինչ չի պատահել, ինչը, կամ երկու շենք եք տեսնում կողքի, մեկ շենքի երկու մասնաշենքեր, որոնք իրար հետ կապվելու են ուրեմն ինչ-որ ներքին բանով, չէ՞, մի մեծ պատուհանից պատուհան, 11-րդ հարկից մի շենքի պատուհան փայտ են դնում, բանվորները դրա վրայով անցնում գալիս, սա ինչի նշան է, անհոգության նշան է։ Պարոն
հավետության, տեսեք, կառավարությունն այլևս երկարացրեց արտակարգությունը եւս մեկ ամսով, բայց եւ ամեն ինչ բաց է, ամեն ինչ գործելու։ Իհարկե, այսպես շատերն էին նշում, որ ամեն ինչ թողեցին ժողովրդի վրա այլևս, որ ժողովուրդը, եթե վարակակիրներն ավելանան, արդեն ժողովուրդն է պատասխանատու, որովհետեւ մենք ժողովրդի նոր դորում ենք։ Մնալ տանը, շարունակել մնալ տանը, դուրս չգալ, դիմակներ չգրել։ Դուք ի՞նչ եք նշում, որ այս պատկերը նա արդյունքն է նրա, որ կառավարությունը կամ իշխանությունը չի ճանաչում իր ժողովրդին, որպեսզի ճիշտ ձևով էլ կարողանար իրականացնել COVID-ի դեմ պայքարը։ Այդուհանդերձ իրենք պետք է նաև ժողովրդի համար օրինակ լինեն։ Իրենք ճիշտ է, մի քանի անգամ արդեն ներողություն են խնդրել Արցախում նախագահի երթնակալությունից հետո ցերեկույթի ժամանակ այդպես բաց դիմակներով եւ առանց սոցիալական հեռավորության բաժակ բարձրացնելու համար։ Այդուհանդերձ որքան էլ ժողովրդին մեղադրենք, այստեղ իշխանությունը որտեղ թելը ձեռքից բաց թողած, որ մենք այսօր ունենք այսպիսի թե։ Ի սկզբանե։ Երբ որ մենք համաճարակաբանների չհրավիրեցինք, նույնիսկ նրանց, ովքեր Հայաստանում են, շատ չեն նրանք։ Շատ չեն, ես պատճառները սրանից առաջ բացատրել եմ, գլխավոր պատճառը այն է, որ համաճարակաբանությունը, որը անցնում են մեր համապատասխան բուհերում, շատ, այսպես ասած, մուշտարի չունի, ուսանող չունի։ Որովհետև համաճարակաբանը ինչ պիտի շահի, երբ որ սկսի աշխատել ավարտելուց հետո, չէ՞։ Այնտեղ շահ չկա, այնտեղ եկամուտ չկա։ Միշտ պետության գլխավոր գործն է այդպիսի մարդկանց պահելը։ Միշտ պետք են նրանք, միշտ պետք են։ Նույնիսկ եթե ոչինչ չկա, նրանք պետք են ուսումնասիրությունները կատարելու, հսկելու, ուրեմն public health, հանրային առողջապահությանը, տրենդներին հետևելու, ուղություններին, նոր ծագող խնդիրներին ցուցակներ ունենալու միշտ ձեռքի տակ, տվյալներ ժողովրդի ազգաբնակչության ամեն ինչը ունենալու իր ձեռքին տակ, իմանալու, թե ասենք Արտիկում այսպես են բարգում։ Սա ուսումնասիրություն է, որը տարիների ընթացքում է հավաքում եւ անմիջապես օրինակի համար ներեցեք, որ Արտիկն եմ ասում հիմա, չնայած այնտեղ եղավ, չէ՞, պատահեց, ուրեմն առաջի հերթին այդ օջախային վիճակները պետք էր մեկուսացվեին։ Տեսեք, ի տարբերություն մեզ, ես շատ տպավորվեցի, երբ որ Վրաստանի վարչապետը, երբ որ հարց տրվեց, թե ինչպես եք դուք պայքը, ասաց, մենք անում ենք այն, ինչպես ինչը թելադրում է մեզ համաճարակաբաններն են թելադրում։ Այսինքն մենք վիրուսաբաններ, այսինքն վարակաբաններ աշխատեցրեցինք, կարծելով դրանով կարելի է, բայց վարակաբան աշխատում է մեկ անձի կամ անձերի մի փոքր խմբի առողջացման խնդիրներով։ Սա տարբեր բան է, բոլորը տարբեր բան է։ Համաճարակաբանության գլխավոր խնդիրը ոչ թե անհատների կամ անհատական խմբերի հետ աշխատելն է, դա միշտ բժիշկների գործն է, այլ վարակի տարածման մեխանիզմը ըմբռնել եւ դրա դեմ նառնելն է։ Այս է գլխավոր խնդիրը։ Ինչ ունենք այսօր։ Այսօր ունենք, այսօրվա բանը վախենում եմ ես առավոտյան նայելու, թե ինչքան է թիվը, որովհետեւ վերջին օրերին 300 անցնում է 400-ի մոտենում։ Եվ վարչապետն էլ երեկ էր հայտարարեց, որ հավանաբար 14,000-ի չափ մենք վարակակիր ունենք, հա՞։ Այդ որտեղից վերցրեցիր, ինչպես, որ տեստերով, թե ես եք ասում, չէ, 40,000 ունենք։ Պետք է ապացուցվի, ես սովորական մարդ եմ, իսկ վարչապետը պատասխանատու մարդն է, գլխավոր պատասխանատուն, ուրեմն ինքը իրավունք չունի այսպես օդից ինչ-որ գուշակություններ անել, ասել, որ եթե այս երկրում այսպես է եղել կամ եթե այսպես է հետևաբար եւ առաջի իսկ պահից պետք է մենք համաճարակաբաններ ունենք մի քանիսին, նրանց աշխատեցնենք, եթե պետք էր, ոչ մի ամոթ չկա, ոչ մի այսպես ազգային հպարտության եւ այլն խնդիր չկա, որ մենք հրավիրենք նրանց, ովքեր
Առողջապահության նախարարը ասում է, որ ինքը մարտի սկիզբներին եղել է հարավային Կորեայում։ Եղել է, ուրեմն դա ինքը ուրիշ ձևով ասաց, բայց այո, ինքը եղել է այնտեղից, ինչ բերեց այնտեղից, ինչ սովորեց։ Նախ ասաց, որ ձեզ համար կորոնավիրուսը բերե, հիմա ձեզ վարակեցի։ Դա ինձ բան է, բանավիճի մեջ ինքը ինչպես հաճախ կորցնում է իրեն։ Ուրեմն հարավային Կորեայի հսկայական տարբերությունը մեր վրա այն է, որ նրանք առանց որևէ կորոնավիրուսի, առանց համավարակի արդեն վաղուց մի քանի տասնամյակ շարունակ աշխատում է 20%-ը ազգաբնակչության, աշխատող ազգաբնակչության աշխատում է հեռավար ուրեմն սկզբունքներով, վաճառքի, արևտրի, կրթության և կառավարման ամեն հարցերում 20% արդեն պատրաստ է, հասկանալի է ինչը։ Այսինքն նման մարդկանց, որ դու եթե ասես մեկուսացի, արդեն ինքը մեկուսացված է, ինքնա մեկուսացած, իր աշխատանքը այդպես է, դրա վրա եթե ավելացնես մի 20% էլ, արդեն դու բավական լավ հսկում ես։ Հիմա այդ ամբողջ չունենալով, դա ինչպես որ կրթության պարագային է, տեսեք, ես շաբաթը մեկ կամ երկու անգամ հանձնարարություն եմ տալիս իմ ուսանողներին և շաբաթը մեկ անգամ դասավանդում եմ իրենց այսօրվա թեմաների շուրջ, բայց լրագրողական իմաստով։ Տեսեք, մենք համալսարանները, գրթության ոլորտը պահանջում է, եթե համալսարանները վերցնենք, և Ամերիկայում, և Եվրոպայում է այդպես, գլխավոր խնդիրը լավ դասախոսական կազմ և ծրագիր ունենալուց բացի, գլխավոր հատկանիշը դա գրադարանն է, որքան մեծ է տվյալ կրթական հաստատության գրադարանը և լավ աշխատող, այդքան նա լավ շրջանավարտներ կարող է տալ, եթե դու դասախոսները անընդհատ երիտասարդությանը մղեն դեպի անպայման տեսնել, թե այս ինչը ինչպես է գրել, ինչը ինչպես է երկար, և այլ։ Մենք սակայն հեռավարը ուրեմն դասավանդում ենք, պատկերացրեք ուսանողը կարիք ունի, ինչ-որ գրքերի, դասագրքերի, ձեռնարկների և այլ, և այլ, ինչի պետք է դիմի, ուր պետք է դիմի։ Ես իմ ուսանողներին արգելել եմ, որ հետևեմ մեր Վիկիպեդիային, որ ստելի տոպրակ է, անճշտությունների, որ ավելի գիտեք, ավելի վատ է, քան սուտը, կիսա ճշմարտությունների, ես արգելել եմ նրանց, եթե չգիտեք, ասել եմ ռուսերեն լավ, առավել ևս, եթե չգիտեք անգլերեն, ուրիշ բաներ, աղբյուրներ գտեք։ Հետևաբար, իսկ մեր գրադարանները առանց բացառության, գրադարաններում առնվազն այն գրականության մասը, որը սովորաբար ուսանողները, որի օգտվում են, այսինքն ձեռնարկներ և այլն, դրանք թվայնացված չեն։ Հիմա, այս պայմաններում, երբ որ հեռավար կրթություն է, պետք էր համալսարանների, ուրեմն, գրադարանները աշխատեին, բայց աշխատեն հիմա ինչ անեն, եթե իրենց ձեռքի տակ գտնվող գրականությունը թվայնացված չէ։ Հիմա որ դարում ենք ապրում, ինքան դժվար է թվայնացման գործիքներ ներկրել Հայաստան, նվիրել, իվերջո նվիրատվությունները մեր ժողովրդին հատուկ են, այլ սիրում են, սպիրկահայերը չեն միայն, որ ես նկատում եմ, այլ նաև ներսի մարդիկ, որոնց պետք է բացատրել, այս ինչ բանը կարևոր է, սերընդների համար կարևոր է, ուրեմն ինչպես որ մեր Մատենադարանը օժտվեց նման բանով, ուրեմն բերուցի լիբանանցի մի հայ տղա էր ընդամեր, նոր ասպարեզ, բիզնեսի ասպարեզ մտացև այլն, առաջ է հաջողությունը, ամիջովես շատ կարգին գործիք նվիրեց, ուրեմն կարելի է դա ամբողջը կազմակերպել, ի վերջո պետական գումարները ուր են գնալու։ Սա շատ ավելի կարևոր է, քան որևէ
Այսպես, չոր, սպանտանոց սարկել այսօր, 70-ը սպանտանոց մի սարկվի Հայաստան, ինչի։ Այսպիսով Հայաստանը COVID-19-ի պայմաններում, ինչպես է։ Երկար ժամանակ չէ, առաջի օրվանից ես ասում եմ, որ Աստված է պահում մեր երկիրը, և ես հավատում եմ նրան։ Դրիշպախտապար Աստծու վրա է ընդնում մեր հույսը։